Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 28, վերականգնիր հավասարությունը։ Առաջին տարբերակում կկատարենք, քանի որ մեզ մոտ անհայտ է նվազելին, հետևաբար պետք է հանելին գումարենք տարբերությունը։ 52-ին գումարած 7, հավասար է 59-ը։ Հավասարությունը կլինի 59-ից հանած 7, հավասար է 52-ում։ 63-ը հավասար է։ Դարձյալ մեզ մոտ անհայտ է հանելին, հետևաբար կկատարենք 63-ին գումարած 4, կստանանք 67։ Հավասարությունը կլինի 63-ը հավասար է 67-ից հանած 4։ Մյուս տարբերակում 71-ին կգումարենք 6, կստանանք 77, հավասարությունը կլինի 77-ից հանած 6-ը հավասար է 71-ին։ 95-ին կգումարենք 2, կստանանք 97, հավասարությունը կլինի 95-ը հավասար է 97-ից հանած 2-ում։ Վարժություն 168, գտիր նվազելին օգտվելով Սոնայի առաջարկած եղանակից։ Գիտենալով տարբերությունն ու հանելին, կարելի է պարզել, թե որն է նվազելին։ Նվազելին կստանաս, եթե տարբերությանը գումարես հանելին։ Իսկ հիմա եկեք կատարենք վարժությունները։ 53-ին գումարած 5, հավասար է 58, հավասարությունը կլինի 58-ից հանած 5, հավասար է 53։ 62-ին գումարած 7, հավասար է 69, հավասարությունը կլինի 69-ից հանած 7, հավասար է 62։ 45-ին գումարած 3, հավասար է 48, հավասարությունը կլինի 45-ը հավասար է 48-ից հանած 3։ 63-ին գումարած 2, հավասար է 65, հավասարությունը կլինի 63-ը հավասար է 65-ից հանած 2։ Բ տարբերակում 41-ին գումարած 6, հավասար է 47, հավասարությունը կլինի 47-ից հանած 6, հավասար է 41։ 85-ին գումարած 2, հավասար է 87, հավասարությունը կլինի 87-ից հանած 2, հավասար է 85։ 35-ին գումարած 4, հավասար է 39, հավասարությունը կլինի 35-ը հավասար է 39-ից հանած 4։ 45-ին գումարած 0, հավասար է 45, հավասարությունը կլինի 45-ը հավասար է 45-ից հանած 0։ Վարժություն 169, տրված աղյուսակը գծիր և լրացրու այնպես, որ ստանաս հետաքրքրաշարժ աղյուսակ, բոլոր ուղություններով թվերի գումարը պետք է լինի նույնը։ Առաջին Ա տարբերակում մենք ունենք երկու շարքեր, որոնք հայտնի են թվերը։ 2-ին գումարած 9, գումարած 4, հավասար է 15։ Երկրորդ շարքում մեզ անհայտ թիվ ունենք։ Նախ կգումարենք 5-ին գումարած 3, կստանանք 8, ապա 15-ից կհանենք 8, կստանանք 7։ Հայտնի թիվը կգրենք 2-ի ներքևի վանդակում։ Այսպիսով ուղահայաց ուղությամբ կունենանք 2 և 7։ 2-ին կգումարենք 7, կստանանք 9, 15-ից կհանենք 9, կստանանք 6։ Առաջին տողում ներքևում կգրենք 6։ Եվ ներքևի տողում կունենանք 6-ին գումարած 8, հավասար է 14, 15-ից կհանենք 14, կստանանք 1։ Ներքևի մեջտեղի վանդակում կգրենք 1։ Նույն ձևով բ տարբերակը։ 3-ին կգումարենք 8, կստանանք 11, 12-ից կհանենք 11, կստանանք 1։ 1-ը կգրենք ներքևի դատարկ վանդակում։ 2-ին կգումարենք 4, կստանանք 6, 12-ից կհանենք 6, կստանանք 6, 6-ը կգրենք մեջտեղի դատարկ վանդակում։ Եվ վերջում 4-ին կգումարենք 8, կստանանք 12, 12-ից կհանենք 12, կստանանք 0, 0-ն կգրենք վերևի մեջտեղի դատարկ վանդակում։ 7-ին կգումարենք 0, կստանանք 7, 12-ից կհանենք 7, կստանանք 5, 5-ը կգրենք աջ կողմի վերևի դատարկ վանդակում։ Վարժություն 170, ձևակերպիր հարցը և լուծիր խնդիրը։ Երբ տակառից վերցրին 4 լիտր ջուր, այնտեղ մնաց 23 լիտր։ Քանի լիտր
Ջուր կար տակառում։ Իմանալու համար պետք է 23-ին գումարենք 4։ Երբ փաթեթից օգտագործեցին 3 մետր ժապավեն, այնտեղ մնաց 15 մետր։ Քանի մետր ժապավեն կար փաթեթում։ 15-ին գումարած 3։ Վարժություն 171։ Շարունակիր։ 1, 11, 21, 31, տասնյակներով բարձրանում ենք, հաջորդը կլինի 41, 51, 61, 71, 81, 91։ Եվ բ տարբերակում 2, 12, 22, դարձյալ տասնյակներով բարձրանում ենք 32, 42, 52, 62, 72, 82, 92, 92։